Առաջին փոխանցումը եւ այսպես հանդիպումը մեկնարկեց։ Եվ իհարկե Ժիրայր Մարկարյանը, որը Զմրանը միացավ ուր Արտուին, Ջոն Էլդեսիրե եւ բրկվում է Արարատը։ Կարող էր հաշիվը բացել։ Ինքի դարպասը հիմա Տուգանային երաստում Ուգո Չուկվուիվ ու երաստում է գնդակը Վսևոլոդ Երմակովը։ Մնաց գնդակը Արարատի մոտ Էդգար Մալաքյան 5 գոլի եւ 5 գոլային փոխանցման հեղինակ է դարձել ընթացիկ առաջնությունում Ալիք Առաքելյան շատ լավ խաղաց եւ գոլ։ Կարծես կանխած գացի, որ Մալաքյանը բարելավելու էր վիճակագրությունը, իհարկե գերազանց խաղաց նաեւ Ալիք Առաքելյանը Ջոն Էլդեսիրեին թողեց ձեռնունայն Էդգար Թորոսյանի թիմը։ Փոխանցում Տուգանայի նրա պարակ եւ նպաստավոր դիրքից ընթացիկ առաջնությունում մեկնարկեց երկրորդ խաղակեսը։ Բացեն թողել ԹՄՆ-ը երկու թիմեր, կարող եք հեշտությամբ կռայել, թե որ թիմերը Արթուր Միրանյան փոխանցում Գոչուկ Վուիվուին։ Իվունը կարող է ռվից արվածել, բայց շատ չի սպառնում մրցակցի դարպասին։ Արատի հակագրողները բավականին շատ են։ Սերգեյ Մկրտչյան մտավ Տուգանայի հրապարակ, Աղասարյան եւ 11 մետրանոց։ Ցրեց գնդակը, հետո Սերգեյ Մկրտչյանը գրոհ շարունակեց։ Եվ այո, այո, Գոր Մալաքյանը 1 Միրանյան եւ գոլ 1-1։ Արթուր Միրանյանը շարունակում է իր արցնավետ խաղը, նա անկասելի է պարզապես դեմ մրցավեճում, ընդամենը 2 տուր առաջ էր Երմակովը։ Մյուս կողմից Արարատը, Արարատը կարող է շատ զղջալ, բայց այդ մասին այս գրոից հետո Դեսիրեա միայն հաղթանակ ծեցված խոսք է, բայց այդպես է, սխալվում է Արարատը, Միրանյան եւ Երմակով։ Գես Թիմաքսի սխալը։ Գոր Մալաքյան փոխանցում եղբոր Էդգար Մալաքյան։ Մտավ Տուգանայի հրապարակ, Ռազմիկ Հակոբյանը թողնում է գնդակը եւ գոլ։ Դավիթ Մանոյան անզուգական հարվածով գոլ է խփում Դավիթ Մանոյանը։ Ամեն ինչ կառուցեց, փոխանցեց Ռազմիկ Հակոբյանին, հիասքանչ փոխանցում Ռազմիկ Հակոբյանից եւ Արարատը հասցրեց, կարելի ասել, նահանջել Դեսիրե Հակոբյան։ Նարեկ Աղասարյան կրկին Տուգանային հրապարակում է եւ գնդակը դիպավ Արարատի ֆուտբոլիստի։ Գոլ է, գեղեցիկ գոլ 11 մետրանոց, Հակոբ Հակոբյան անդրադարձ եւ կլինի անկյունային։ Ինչ կարող է փոխվել նույնիսկ մեկ ակնթարթի ընթացքում Իվուի հարվածը։ Երկու հսկաները դեմ հանդիման դուրս կգան եւ կմրցեն, իսկ այս հանդիպումը ավարտված է։